դատարանով կարգավորելու համար, ասել է Հմայակ Հովանեսյանը։ Այժմ անդրադառնանք տեղի խնդիրներին։ Դժգոհություններ արագած 7-րդ թաղամասի 4B շենքի բնակիչներից։ Խնդիրն այն է, որ ինտերնետային ծառայություններ մատուցող ընկերությունը որոշել է շենքի տանիքին տեղադրել ալեհավակ, ինչը առաջացրել է բնակիչների դժգոհությունը։ Շենքի բնակիչների պնդմամբ այդ ալեհավակը կարող է ճառագայթում առաջացնել բնակիչների մոտ, առավել ևս, որ շենքում կան տարբեր հիվանդություններ ունեցող մարդիկ, ինչպես նաև երեխաներ։ Ինտերնետ ծառայություն իրականացող ընկերության ներկայացուցիչը պնդել է, որ ալեհավակը որևէ վտանգ չի ներկայացնում իրենից և ընկերությունը ունի համապատասխան թույլտվություն։ Իսկ բնակիչները ներել պնդում են, որ միայն համայնքապետարանի թույլտվությունը բավարար չէ, հարցը պետք է համաձայնեսվեր նաև բնակիչների հետ։ Նշենք, որ ինտերնետ ծառայություն մատուցող ընկերությունը ժամանակավորապես դադարեցրել է աշխատանքները վերոհիշյալ շենքում։ Շենքի վրա բերել են ինչ-որ ալեհավակ տեղադրեն, առանց բնակիչներին հարցնելու, առանց տեղյակ պահելու։ Մերը կեսը տարել էին, այսօր էլ եկել են, մնացածը կուզեն շարունակեն։ Ստեղ էլ երեխեքը շատ են, բոլորն էլ հիվանդ մարդիկ շատ կան, ժողովուրդ վախենանգը։ Կարող է պատահել շատ լավ բան է, ես բան չունիմ սելու, բայց ստեղ կվախենան, չեն համաձայնվի, կուզենք, որ մեր շենքի վրա չտեղադրվի։ Մինչև այս ռադիացիան բերելուն մեր գլխին տնելուն, բերեք ասֆալտ կբերենք, թիկա-թիկա բան ճամպա կսարկենք, բերեք ճանապարհով ապահովեք։ Լուսով, նույնիսկ գյուղերը լուսավորություն ունի, մենք էդե չունենք, պատառիներով մանկուկանք, մի ադամ լուսավորություն ունեն, մի ադամ ճանապարհ սարքեն մեզի համար, տրանսպորտ, ոտքով կհասնենք մինչև կատի գործարան։ Ճարագայթ ես, հիվանդ կին, ի վիճակի չեմ, մի փակ տարած, երկրորդ կարգի հաշմանդամ, թոշակառու, ես ի վիճակի չեմ տնեին գլխից վրա։ Կազմակերպության ներկայացուցիչ եմ, այսինքն ցանցի մեխանիկ եմ։ Մեր կարծիքով ամենահարմար շենքը այս թաղի սա է եղել, դրա համար ընտրել ենք այս շենքը, տեղադրել ենք այդ մեր կայանը։ Այս կայանի դիրքը ընկանով է հարմար, որ մենք նաև այս կայանից հնարավորություն ունենք տալ նաև մուշ երկու նորակառուց թաղամասը, և հետագայում, եթե կարիք լինի, Արապի և Հայկավան գյուղերը։ Ոչ մի վտանգ չկա, ոչ մի ճարագայթում չկա, սա ռադիոալիք է, որը քաղաքում տեղավորված է, երևի եթե սուտ չեն լինեմ, մոտ 200 ադես տեսակի անտենաներ, տարբեր մարդկանց, տարբեր կազմակերպությունների, ու ինքը իրանից վտանգ չի ներկայացնում։